Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից գտիկ շոունը, այսօրվա թեման մարզեր ու տենց հայավարի, մի խոսքով, գնացինք առաջ. Ես ընկերս անգմա Քյավարցի Վալոդին, ասում է, Վալոդ ջան, ընկերոջս հետ ուզում եմ գա մի երկու օր Քյավար մնամ, էլի կարա՞ք տեղավորությունեք, ասում է, ցավը դե տանեմ, մեկ եք, ինչ խնդիր կա ոբշմ, ասում է, բայց ես ընկերս հայերեն չի հասկանում, էլի հույնա, ասում է, ոչինչ, եկեք, մեկը գնում է կնգան, ասում է, կնիկ սեղանքից, ասում է, խի ինչ այլ է, ասում է, ընկերս է գալի հիրա ընկերոջ հետ, ասում է, ովքեր են որ, ասում է, դե ընկերս կագոնա, մեկ էլ է մյուսն է խույնա. Ասմա այսինքն, ասմա, ազգությամբ խույնա, խույն։ Ես եզդի մզոն ուզում է կնգան նվեր առնի, լիպչիկ առնի, կնում է կանացի ներկնած գեստի խանութ, ասմա, ու ինչ մի հատ լիպչիկ տվեք, ասմա, նետի լիպչիկ չէ, էլի կրծք կալա, մո դիլով մի հատ կրծք կալ տվեք, մի հատ է պծք կալ տվեք։ Ես արտաշացի մրդոն մի հատ երեխ ուտենում, ասմա, կյա դու են գան դոնի տղան, չես, ասմա, հա, ասմա, խորդ կասես, որ ես որ էր փողեր ես չղերգեց, կալու եմ տան մեջ ծտծնեմ։ Սարտաշացի մրդոյի թորը, ովշմ դբրոցում արդեն անգլերեն պտի սովորեն, սովորացնում են, արի գրատախտակի մոտ ինչ անշանակում, come to the blackboard, ես երեխու գելուխն ընգենում, գալիս ատենում է պապին, հայացներն ափորում, ասմա, մրդո պապի, մի բան ասեմ, ասմա, երկուսն ասա, բալաս, ասմա, come to the blackboard, մտածում, ասմա, կակես կերե պապայի թետ։ Ալա մեկը ոպշում նաց պյուրկայի առաստվում, ասմա մի կիշ գուլյատ անեմ վրեն, հելի, վրում ասմա այկը լրիս գլուխ, ես պյուրկայինը վրում ասմա թունալ ամբողջական գլիրես։ Ալա պուսք ունելու առաշնություն է գնում, ոպշում դեմից ես թուրքն է մտնում, մեկ էլ մեկնաբանը հաղորդում է, մի պուս, երկու պուս, երեք պուս, թուրքին նասիլ կովտարան, ռուսն է գալի, երկու պուս, չորս պուս, վեց պուս, ութ պուս, ռուսին է նասիլ կովտարան, ես հայն է գալի, տաս պուս, քսան պուս, երեսուն պուս, աջ տրիբունը, ձախ տրիբունը, արա ասում է փախեք ես յոբնին մեր վրա է գալի։ Ալես հայը Ռուսաստանում ոպշմ պսակված ալլում, սկնիկ ուզում է ոպշմ բաժանվել, դատն է էթում, մերկ էլ ես տատավորը արսնում ասում է, դիկին ինչի համար եք ուզում բաժանվել ձեր ամուսնությունը, կել ես ասում է, դե ինչ չի բավարարում դրա համար, մեկը մի հատ կնիկ դահլիճից գոռում ասում է, էդ ոնց է բոլորին բավարարում է, քեզ չի կարում բավարարի, մեկ էլ մի հատ տղամարդից գոռում ասում է, արա չհասկացանք էդ քեզ ով է կարում բավարարի որ… Արես թակավորի փիղը ոպշմ լոմկայի անգնում ու լոմկից դուրս չի գալի, ես թակավորն ասում է ոպշմ ով որ կարծավ գա փղից լոմկից անի, թակավորությանս կեսի իրանն է, որ այս իմիշ մասնագետեր են գալի չեն կարում լոմկից անեն, բարիկներն են գալի ուր ցնում են ես փղին չեն կարում լոմկից անեն, դեղանողներն են գալի դեղ տալի արես փիղը լոմկից չի լում, ինչ անում են, մեկը մնատ հայ քնձռոտ շորերով էլում ասում է ես կարամ փղից լոմկից անեմ, որ ասում է եթե հանես ասատի ստերեմ, թակավորությանս կեսը քոննա, արես փղի ականջին ես հայ եթում մի բան պսպսում եմ, մեկ էլ ես փիղը փորը բրլում ես կսում է խմդալարը, հոչի խնդում, հոչի խնդում, թակավորն ասում է ծավտ է տանեմ, ասում է դուք ու ասատի տերն էր, թակավորությանս կեսը կեզ ոպշում, որ այս եթում այս փիղը էլ խնդում է ոպշում, մի օր, երկու օր, մի շապատ, մի ամիս, որ այս փիղը հրհրում է, չի կդրում ձենը ոպշում, որ այս թակավոր խաբար անում ես հային, ասում է ծավտ տանեմ, էլ մի հատ արի, էլի, գալիս է, ասում է ախպեր, ուրախացնելու ուրախացրիր հասկացան, կարաս անենց անես լոմ կանգնի ես փիղը, սա արդեն զալեքներս տարավ, ասում հա մեկից մեկը, դե ինչ ես տալի դրա դիմաց, ասում այս ունեցածս թակավորության, է դրա կեսնեն եմ տալի քեզ, ասում է հաշչկը, փղի հետ առանձնանում է կողի սենյակ, մեկ էլ հետ է գալիս փիղը լոմ կա լրված ոպշմ դում կեքի մեջ, որ ասում է մեռնեմ սրտիտ, ասում է մալլադես քեզ, ասում է դու ես ինչ յուրահատուկ տաղանդ ունես, ասում է այն վաղ խնդրիր ամեն լոմ կա յանգել լոմկից չի լում, ասում է ճիշտ որ ասես ես մի կեսն եմ տալի թակավորությանս քեզ, ասում է մենակ ասա ինչ ես ասել, ասում է դեմից որ ես սկսավ խնդալ, փղի տակ անջին ասել էի իմ կլիրը քո կլրից մեծը, ասում է բայ այս անգամ ինչ ասիր, ասում է այս անգամ բացի ցույց տվի լոմ կա անգապ, մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։